Պողմեք, որ ոչ ծանր կամ առանձնապես ծանր հանցագործության մեջ մեղադրվողին, եթե դատախազը միջնորդում է կալանավորեն։ Չէ, իհարկե չէ։ Չէ, կողմ չեմ։ Դե երևակայ կալանավորելը ճիշտ կլինի։ Ընդհանրապես կալանավորելու դեպքում պիտի հիմնավորվի ինչի է կալանավորվում։ Եթե հանցագործությունը հաստատվում է օրենքով, ուրեմն նրան դիտադեն, եթե չէ, ուրեմն ամեղտեղ մարդուն չեմ դիտադեն։ Հատա եթե մեղավորա պտի կալանավորեն, բա ոնց։ Հիմար մարդը մենակ համաձայնվի, որ կալանավորվի։ Մեկ ուսացումը միանշանակ հարկավոր է երևի, թե որոշ ժամանակ։ Գրավ թե կալանավորեն ոչ ծանր կամ առանձնապես ծանր հանցագործությունների դեպքում, որ խափանման միջոցն է ճիշտ կիրառել։ Գրավը, գրավ ավելի հարմար է։ Գրավը որն է, այսինքն գրավ։ Որ գումարտան ազատ։ Այդի ծանր հանցագործ, եթե մարդասպանություն է, դա էլի օրենքով է նախատեսվում դեպքը, մարով է դեպանում։ Բայց ճիշտ չի, կալանավորել, այդքան կալանավորներ լցրել են, այդքան հանցագործ են լցրել, թող փող վերցնեն, ինչ վնաս ա տվե, թող վնասը հատուցի, ազատ բան անի, շրջի։ Չէ, եթե ինքը մեղավորա, միանշանակ պտի իրան կալանավորեն, մեղավորները պտի պատժվեն։ Ես տեղյակ չեմ, կոնկրետ այդ համակարգի այդքան ծանոթ չեմ, բայց երևի գրավով ազատվելը ավելի ճիշտ է, քան կալանավորել։ Դա է շատ անհատական է, նայած կոնկրետ ինչ մարդու հետ, ինչ հանցանքի հետ մենք գործ ունենք, էլի չեմ կարող միանշանակ պատասխանել։ Ինչ անել, որպեսզի կալանավորումը հաճախ չկիրառվի որպես խափանման միջոց։ Օրենքը շատ խիստ էլի, օրենքը խիստ էլի, մարդը իմանա, որ այդ ինչ որ հանցագործություն անիքը պատժվել է իսկականից, կալանավորումը ինքնիսյան արդեն կճանա։ Դե այդ արդեն մարդու էությունից է կախված, մարդու գաղափարից է կախված, մարդը պիտի հանցանք չկատարի, հասկանա էլ իր առարկի ծանրությունը, հասկանա, որ չի կարելի։ Այդ հարցին ես չեմ կարա պատասխանեմ։ Դեպքում ես ասում եմ, եթե մեղավոր է մարդ, միանշանակ պետք է պատժվի, առանց որևիցե ոչ մի բանի։ Քաղաքացիական ակտիվիստ Վարդգես Գասպարին դատարանը որոշել էր կալանավորել, ինչպես կգնահատեք առաջին ATN-ի դատարանի որոշումը։ Չէ, չեմ լսել։ Գիտեք, միայն Վարդգես Գասպարիով չի, մենք այս պահին հարյուրավոր կալանավորներ ունենք։ Չէ, չգիտեմ։ Այդ դա չեմ կարող ասել, որտեղ այդ մանրամասնությունը չեմ լսել։ Ես չեմ ճանաչում։ Հա, լսել եմ։ Ինչպես եք վերաբերվում միջակայքի դրա պր, ես ինչ ասեմ, ճիշտ ասած ես լսել եմ, բայց այտենց դե պտի նստասնեն, ասում եմ, մեղավորը պտի պատժվի։ Չէ, բացարձակ ճանաչում։